Գյումրու քաղաքային մարզատաշտի վերանորոգման աշխատանքներին զուգահեռ նոր մրցաշրջանին է նախապատրաստում Շիրակը։ Հուլիսի 24-ից վերսկսել են մարզումները Գյումրու ֆուտբոլի ակադեմիայում։ Հասցրել են 1 ստուգողական հանդիպում անցկացնել Վանաձորի Լորիի հետ։ Հանդիպումն ավարտվել է 1-1 հաշվով։ Հաշվը տկանել էական չէ։ Յուրաքանչյուր մեր ունեցած խաղացողին այսօրով մարզվում է առաջի թիմում դրամադրել են քաղաքային ժամանակ։ Շարունակում ենք ուրեմն նախապատրաստական շրջանը 11-ից հուլիսի, մինչև հուլիսի 25-ը պլանավորել ենք ուսումնամարզական հավաք Կրիմսկում, որին տասկում կունենանք 4 ստուգողական հանդիպում։ Մինչև մեկնելը ակումբի հետ 1 տարվա պայմանագիր էր կնքել Սերբ պաշտպան Բոգդան Միլիչիչը, իսկ Կոտդիվուարցի հարձակվող Մորի Կոնեի հետ պայմանագրի ժամկետը նախատեսված է 3 տարով։ Թիմը վերադարձել նաև Էդգար Մալակյանը, վերջինիս համաձայնագիրը նույնպես 1 տարով է։ Գործող պայմանագրերի ժամկետներն են երկարացրել դարպասապապ Սևոլոդ Երմակովն ու պաշտպան Մարկո Պրլևիչը։ Դավիթ Խանդիլյանը նույնպես երկարացրել էր պայմանագրի ժամկետը, սակայն օրեր անց կողմերն երկկողմ համաձայնությամբ խզել են այն։ Թիմը Կրիմսկ է մեկնել 22 ֆուտբոլիստով։ Ունենք ևս 1 խաղացող, որը մոտ օրերս կմիանա թիմին փորձաշրջան անցնելու նպատակով, նորից Էզրային կիսապաշտպանի դիրքն ենք փորձում ուժեղացնել։ Արտասահմանյան հավաքը բաց կթողնի Ռաֆիկ Մինասյանը, որն այս օրերին մինչև 19 տարեկանների Հայաստանի հավաքականի ճամբարում է և պատրաստվում է մինչև 19 տարեկանների Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլի խաղերին։ Հայաստանի առաջնությունը կմեկնարկի օգոստոսի սկզբին, Շիրակի խնդիրը պատշաճ մարզավիճակ ձեռք բերելն է։ Կարևորը թիմը ցնցումների չի ենթարկվել։ Ընդհանուր կորիզը մնացել է կա, սկսած արդեն անցյալ տարվա օգոստոսից, մոտավորապես թիմի 60%-ը պահպանվել է, իմ կարծիքով ամեն ինչ լավ է լինելու։ Համենայնդեպս կկոմպլեկտավորենք վերջնական, կհասկնանք ուրեմն թիմի ներուժը։ Թերևս միայն դրանից հետո պարզ կլինի, թե ինչ խնդիր է փորձելու լուծել Շիրակը գալիք մրցաշրջանում։ Այն, որ պայքարելու են բարձր հորիզոնականների համար, կասկածից դուրս է, բայց հնարավոր չէ ամեն ինչ կանխատեսել։ Դամենը ստեղ չենք կարող կանխագուշակել այդ վնասվածները, քանի որ մենք Անտալիայի հավաքից էլ ուրեմն վատ չվերադարձանք, ու անմիջապես վերադառնալուց հետո փոխելով խաղատաշտը, այսինքն մենք Անտալիայում մարզվում էինք բնական խոդացածկով տաշտի վրա, եկանք, հեղանակային պայմանները թույլ չտվեց, ու սկսեցինք մարզվել, փոխեցինք տաշտը, մարզվել ուրեմն արհեստական խոդացածկով տաշտի վրա, ու փաստորեն ունեցանք վնասվածներ, որը նաև խանգարեց առաջնության երկրորդ հատվածը լիարժեք անցկացնելու։ Շիրակը հավաքից կվերադառնա հուլիսի 25-ին, հավելենք, որ գալիք առաջնության մեկնարկային տուրում Շիրակը մրցելու է Բանանցի հետ, իսկ հավատի խաղարկության առաջին փուլում մրցակիցը կլինի Կանզասար Կապանը։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։